Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը խստորեն դատապարտում է Հայաստանի տարածքային ամբողջականության դեմ Ադրբեջանի նախագահի նկարտումները եւ ուժ գիրառելու սպառնալիքները, այս մասին հայտարարել է ԱԳՆ խոսնակ Աննան Աղդալյանը։ Իլհամ Ալիևը մինչ այդ հայտարարել է, թե եթե Հայաստանը չցանկանա միջանցք դրամադրել Զանգեզուրում, ապա իրենք դա կստանան ուժով։ Ալիևի խոսքերին անդրադարձել է նաև մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը, նա նշել է, որ Ադրբեջանի նախագահի հայտարարությունը հայերի նկատմամբ ցեղասպան քաղաքականության ապացույց է։ Երեկոյան Սյունիքի ժամանել վարչապետ Նիկոլ Փաշինյանը, այսօր նրա այցի ընթացքում լարված իրավիճակ է ստեղծվել, բնակիչները փորձել են արգելափակել Փաշինյանի շարժը, քաշքշուկ է եղել ոստիկանների եւ տեղացիների միջև։ Միջևան համայնքում հաշվառված Սուրբ Անդրե Վարդան Արևելցու Մենարան Միջնադարյան հուշարձանի տարածքում Վանքի Խորանի հատվածում անհայտ անձը կամ անձինք փոս են փորել ջարդել Խորանի քարերը։ Կոնգրեսական Ադամ Շիֆը բաց նամակով դիմել է Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենին, կոչանելով կատարել նախկինում տված խոստումը և ճանաչել հայոց ցեղասպանությունը։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը նաև հայտարարել է, որ Բաքուն Մոսկվայից ստացել է Արցախում Իսկանդերների կիրառման մասին նամակի պատասխանը։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունն ադրբեջանական կողմին ուղված նամակում հայտարարել է, որ Արցախում Իսկանդերի հրթիռների արձակում չի ֆիքսվել։ Ռուսաստանը հայտարարել է Սևծովի և Ղրիմի երկնքում քաղաքացիական ավիացիայի թռիչքների համար վտանգավոր գոտի սահմանելու մասին, ամբողջությամբ փակվել են Սևծովի ջրային տարածքում դեպի Սիմֆերոպոլ մի շարք օթային երթուղիներ։